Սիրելի հայրենակիցներ, 22 տարի առաջ այսօրը մենք բռնագաղթվեցինք մեր ծննդավայր Շահումյանի շրջանից։ Ոչ թե բռնագաղթվեցինք, այլ մեզ բռնի տեղահանեցին։ Այդ օրը ադրբեջանական բանակը ռուսական ծախված բանակի օգնությամբ ժամերի ընթացքում կռվելով և օդից և ցամաքից տիրացավ Շահումյանին։ Այդ օրը մենք ունեցանք անթիվ զոհեր ու անհայտ կորածներ։ Այդ օրը Շահումյանի շրջանի Մանաշիտ գյուղի պաշտպանության ժամանակ զոհվեց ամուսինս Ազատամարտիկ Համազաս Նահապետյանը և Արեք Սուղյանը։ Անհայտ կորավ Դավիթ Հովհաննիսյանը, Բուզլուխում անհայտ կորան Կարոտ Մկրտչյանը մի իր ջոկատի հետ, Էրքեջում զոհվեց Նորիկ Դանելյանը։ Նրանք, ովքեր տարածում էին, թե Շահումյանը հանձնեց առանց դիմադրության, թողլավ գիտակցեն, որ այս տղաները իրենց արյան գնով դարձել են պատնեշ փակել տանկային հեղեղի ճանապարհը Բուզլուխում, Մանաշիտում, Էրքեջում, հնարավորություն ստեղծել, որպեսզի խաղաղ բնակչությունը տեղահանվի, և մենք ապրածներս մեր այսօրվա կյանքով նրանց ենք պարտական։ Մահացու վիրավորված ամուսնուս եղբայրս Ազատամարտի Գուրիկ Քյոխյանը տեղափոխում է շրջկենտրոնի հիվանդանոց։ Թշնամին ռմբակոծում է նաև հիվանդանոցը։ Նրան տեղափոխում է մեր վերին շենի հիվանդանոց, որտեղ բժիշկն էր Կալինինոյից Արտակ Խաչատրյանը։ Բժիշկներին չի հաջողում փրկել ամուսնուս կյանքը, նա մահանում է երեկոյան դեմ, երբ գյուղն արդեն դատարկվել էր։ Մի 5-6 հարազատներով մենք նրան հողին ենք հանձնում վերին շենի գերեզմանոցում ու փախչում։ Հունիսի 13-ին 16 հազարանոց Շահումյանի բնակչությունը գիշերում է Գյուլիստանի անտառներում։ 14-ի լուսաբացին թշնամին ռմբակոծում է նաև Գյուլիստանը։ Եվ մենք ստիպած ենք լինում տեղահանվել։ Սկսվում է նոր սպանդ, նոր եղերն, այն 1915 թվականի հայոց ցեղասպանության շարունակությունն էր։ Ամենուրեք լսվում էր լացի, օգնություն աղերսող մարդկանց ձայներ, օրեր շարունակ, սոված, ծարավ, ոտաբոբիկ շահումյանցիների քարավանը շարժում էր մութ անտառներով ու ձորերով անհույս անօգնական վախն ու հայրենիքի կարոտը սրտներում։ Մեզ հետ տանում էին քույր եղբայրներիս 1-4 տարեկան 6 երեխաների, իմ 7-8 տարեկան 2 երեխաներին և ծեր տատիկիս։ Անտարում հոգնում է քերիս և եղբայրներս ու քերիս նստում է տատիկիս մոտ, ասում դու գնացեք, մենք այլևս չենք կարողանում շարունակել։ Հայրս գալիս նրանց օգնում է, բերում եկեղեցի, ամբողջ ճանապարհին մենք թրջվել էինք, եկեղեցում որպեսզի չորանանք, կրակ ենք վարում, ու այդ կրակի կայցից վարվում է իմ երեխաների ծննդականների մի մասը։ Փրկվածներս մի կերպ հասան Ղարաբաղ։ Ղարաբաղում մեր ազատամարտիկները համախմբվեցին հայդուկապետ Շահին Մեղրյանի շուրջը ու ստեղծեցին պարտիզանական ջոկատ։ Նրանք քաջ գիտակցում էին, որ իրենց երեխաները սոված, անտուն քայլում էին փողոցներով, սակայն այս ամենից շատ նրանց տանջում էր հայրենիքի կարոտը։ Զոհված ընկերների վրեժն էին լուծում Շահումյանի անտառներում։ Շահումյանցիների մեծ մասը սփռվել է աշխարհով մեկ, իսկ մենք զոհված ազատամարտիկների ընտանիքներս մնացել ենք Հայաստանում, 11 ցուրտ ու 8 տարիներ ապրել երկաթե տակառների մեջ Սիլիկյան թաղամասում, հույս ունենալով, որ կազատագրվի Շահումյանը, կայցելենք մեր շիրիմներին։ Ամեն տարի հունիսի 13-ին Սիլիկյան թաղամասում, որտեղ ապրում ենք մի խումբ շահումյանցիներ, կազմակերպում են միջոցառում՝ ի հիշատակ մեր զոհված ազատամարտիկների և մեր նվիրված մեր Շահումյանի բռնագաղթին։ Երեխաների մեջ հայրենասիրություն եմ սերմանում, որպեսզի բոլորը անուն անառուն հիշեն բոլոր զոհվածներին, հարգեն նրանց որդեգորուստ մայրերին, ծնողներին։ Թող աշխարհում այլևս պատերազմ չլինի, թող տիրի խաղաղություն, և մի օր էլ խաղաղ ճանապարհով Շահումյանի հարցը լուծվի։